ուրախ եմ այսօր ձեր մեջ գտնվելու Լևոնյան վարժարանի հարգին տակ, ուր եկած եմ մասնակցելու մեր սինոտոսի ընդամենալով մեր հոգևոր տիրոջ հետ և մեր եղբայրագետ եպիսկոպոսներու հետ, այս ժողովներում, որ մեզ գուղե տվի մեր եկեղեցվո միության, այսինքն եկեղեցին, որուն ոչ միայն եկեղեցականները ընդամներ են, այլ ամեն կտալ, թե աշխարհականները, թե եկեղեցականները, թե եպիսկոպոսները, բոլոր անոնք, որ իրենց իրենք անդամ գսկան եկեղեցի, այսինքն բոլոր մեր քրիստոնյա հավատացյալները, որ ամենառաջ դուք եք, որ հոսք ներգայեք, և բոլոր աշխարհի մեջ, որ կան հայ գաթողիկի անդամներ կան, անոնք էլ կմասնակցին։ Սիրելիներ, 6-րդ գիրագին է 40-րդացի, և գմոդենանք արդեն, կալ գիրագի զագազարդ, վերջը ավակ շապատ կսկսի։ Առաջին գիրագիները 40-րդացին, եկեղեցին մեզ գսորվեցնե, ինչ ունելու ենք 40-րդացի ստացքին։ Ամեն 20-ան շուշտ այս հարցումը գնենք ամեն դարի, և ամեն դարի գիտենք ինչ որ գնենք, սակայն բոլոր դարին ունինք գադարելու համար ինչ որ պետք են գնել, մեզ գսորվեցնե ամեն առաջ աղոտել, այսինքն, որոն պետք են խնդրել, որ մեր պետք խնդրենք ինչ որ պետքություն ունենք այս աշխարհի մեջ, երկրորդ բանը, ծոմաբահությունը, այսինքն երբեմն պետք են զրկվել բաներեն, որպեսզի կարենանք ուրիշներու օգնելու, և երրորդ բանը բարի գործերն են։ Այս երեք կարևոր գիդերն են, որ 40-րդացի ընթացքին եկեղեցին մեզ գուղե, որպեսզի կարենանք ինքնինս լավ զգալ և լավ հասնել հարության օրը։ Սակայն ոչ թե 40-րդացի ընթացքին միայն ունելու ենք այս բաները, այլ բոլոր դարին աշխարհի մեջ քրիստոնյաներ կան, բոլոր դարին հիվանդներ կան, աղքատներ կան, և անշուշտ բոլոր դարին մենք սնունդ առնելու ենք Աստծո թե խոսքը և թե կյանքը։ Եվ ինչու կխոսիմ այս բոլոր բաները, որպեսզի այսօրվա աբեդարանին մոդենալով, պարիսեցիներին մեկը գելե և կհարցնե Իսուսին, որն է ամենեն կարևոր պատվիրան։ Եվ Իսուս անշուշտ մտածելով իրենց քեշ միտքը ուզեին փորձի դրել Իսուսին, գսե պիտի սիրես Աստվածը բոլոր սրդովդ, բոլոր հոգիովդ և բոլոր միտքովդ։ Սիրելիներ, անենք այս երեք բաները և քիչմը մտածենք ինչ կնշանակի այս երեք բաները, որ Հիսուս ասավ այս պարիսեցիներուն, որ զինքը կպորձեին։ Բոլոր սրդովդ, սիրդը ինչ է։ Սիրդը մեր մարմնի մոտորն է։ Սիրդը այն է, որ գաշխացնե բոլոր մեր արյունը և բոլոր մեր անձը, այսինքն գաշխացնե, որպեսզի կյանք ունենանք։ Ամենին կարևոր մասն է, որպեսզի մարդս ապրի, հալե, շնչե։ Երկրորդ բանը բոլոր հոգիովդ։ Ինչպես գիտենք, որ հոգի ունիք։ Ինչպես կնանք կսկալ, որ ես գխոսիմ, գուդեմ, գխմեմ, գբդդիմ, ամեն բան գնեմ և հոգիմ ունիմ։ Աս հոգին ինչ է։ Ձննտոց կիրքի մեջ, արդեն առաջին գլուխներու մեջ, կսետ է Աստված ինչպես ստեղծեց մարդ արարածը։ Կսե Աստված հողը արավ և մեջը պչեց։ Ինչ կնշանակի այս պչելը։ Աստված իր հոգին տրավ այս բոշիի մեջ։ Ինչ կնշանակի հոգին տրավ։ Այսինքն մենք ամենքս մարդ արարածներս Աստվածային
շունչ ունինք։ Ես հարցում ունիմ, եթե մարդ արարածը չլար, Աստված պիտի լար, ով Աստված պիտի գոչեր զինքը, եթե մարդկությունը չլար, այլ Աստված ուզեց, որ մարդ արարած, որ ինքը ստեղծեց, այս մարդ արարածը իր հետ ուրախանա, իր հետ երջանի գլա, անոր համար ինքը իր շունչը տրավ, հոնի որ կուզեմ հասնին, ամեն մեկը նիսկ գիտեք, որ մենք Աստվածային շունչ ունինք, ինչ կարևոր անձեր ենք ամեն կսալ, նույնիսկ եթե ամեն կսալ մեղավոր ենք, Աստվածային շունչ ունենք, եվ Աստվածային շունչ ունենալով չեն կրնար մերժել, որ Աստծո հոգին մեր մեջն է, երբ մանավանդ մգրտված ենք, եւ Սուրբ հոգին ուզում ունենք ամեն կսալ, ինչպես երբեմն գնանք մարդիկ գնան ասել, որ ես Աստծո չեմ հավատար, ինչպես կսես չես հավատար, երբ Աստված մեջդ է, սակայն դժբախտաբար աշխարհ այնպես մեծ ծխալ ուղղությամբ գտանի, որպեսի մենք անգամ, մգրտվածներս անգամ գմռնանք երբեմն, որ Աստծո շունչ մեր մեջն է, Աստված ոչ միայն երգին գնայինք, Աստված ուրի, Աստված հերու է, Աստված չի մասնակցիր մեր կյանքին, ինչպես Աստված գտուլադրե, որ այնքան հիվանդություններ, արգազներ, բաներ բազային աշխարհի մեջ, սիրելիներ, Աստված մեր մեջն է, եւ վերջին բառը, որ Հիսուսը ասավ, եւ բոլոր մտքովդ, եթե մտածենք կիչմը, գնելեք, որ բարերու խաղ գնեմ, որ կիչմը, միտքը այն է, որ ինձի գսե այս բանը լավ է, կամ այս բանը լավ չէ, միտքը այն է, որ ինձի լավ ուղղությունը գցություն է, կամ կեզի գցություն է, որ սխալ ճամփային գերտասկոր, միտքը այն է, որ մեզ ուրախացնում է, այն որ ուրախ է անոր հետ, գամալ երբեմն գդխրեցնե մեզի անոր որ դխուր է անոր հետ միասին։ Ուրեմն գտեսնեք, ինչպես Հիսուս աս երեք բարերով ուզեց ասել, որ պիտի սիրենք մեր Աստվածը բոլոր մեր ընտածքի յանքով, բոլոր մեր անձով, ուրեմն սիրելիներ, երբ որ գսենք, այո, ես Աստծո գաղտնեմ, ես Աստծո գհավատամ, Աստծո հավատալը ինչ կնշանակի, Աստծո չի պավերսել, այո, դեր Աստվածի մեզ գհավատամ քեզի, երբ որ գսեմ Աստծո գհավատամ, կնշանակի, որ բոլոր անձերը, որ հետս կապրին, բոլոր մարդիկը, որ ճանշնամ, թե բարեկամ լա, թե թշնամի լա, ամենուն մեջ է, ինչպես կսեն արևը թե լավին, թե չարին գել է, ամենուս համար գել է արևը, Աստված ամենուս մեջ է, ուրեմն նախ եւ առաջ ինչ նելու ենք, ոնե որ եզրակացության կհասնենք այսօրվա ավետարանին, ձեզ մե այն որ կուզի առաջին լա, թող վերջինը լա, եւ ամենուն թող ձարան լա, իսկ ով որ կուզի դժբախտաբար ոմանք ուզեն միշտ առաջին մարդիկը լալ, երկազեն թե իրենց տրամով կամ իրենց լավ դարբեր մտածելով պիտի կարերան աշխարհ գրավել, անոնք դժբախտաբար վերջինները պիտի լան։ Սիրելիներ, մոտեցավ մեր Սուրբ շաբաթը, գնալա որ ժամանակ չունեցանք այս բոլորը մտածելու, գնալա որ աս աշխարհի բոլոր վազվզուկ, որ մեզ գտանի, կպերե, տրամի եդևեն գերտանք, գործի եդևեն, ուսումի եդևեն գերտանք, աս բոլորը կարևոր է մեր կյանքին համար, այո, բայց ժամանակ ունեցար երկու վարգյան մտածելու, ես գրծա ընել աս երեք բաներն մեկը, գրծա լավ աղոթել, ոչ թե երկու վարգյանվա մեջ բոլոր մեկ ավետարանը աղոթել,
Բոլոր մեկ վարտարան մա հոթել, երկու վարգյանվա մեջ, նույնիսկ ժամանակ չենք դար, Աստուծով որ լսեմ եզի։ Այսպեսով կանի վարտարաններ գահոտենք է, ես շատ վարտարան, լավ է, շատ լավ է վարտարանա հոթել, սակայն մտածի այն բարերը, որ գործադրես քո։ Գրծա մեկ ում օգնել, օգնություն ունել, աղկատներու գրծա պամը դալ, չենե միշտ կհերանամ, ուր որ աղկատ մգա կհերանամ իր մեր որպես ինձի չմոտենա։ Գրծա մահացում անել, ծոմաբահություն անել, և այն տրամը, որ պետի ծախսեի, աղկատներուն դալ։ Եվ աղկատներուն դալ սիրելիներ, ոչ թե դալ այն բանը, որ այլ ես չեմ կործածել, ավրված հագուստ, որ ունիմ, գամբաներ, որ այլ գոդրած են տապելու համար, գելենք ուր, որ աղկատներ գա, անոնց աղկատներ գուտանք, ասի օգնել չէ, ասի օգնել չէ, ասի գա ուրիշ տեղ ուրա, մեխքանալ է միան, միան, և որ օգնություն դինես, բամը որ պիտի դաս, որ քեզի արժեքավոր է, ան է իրական օգնությունը, այսինքն ինչ որ քեզի գավված է, աս խաչի իմ ծերկիս մեջ գավված է, ես չեմ ուզեր ծկել, բայց գիտեմ, որ ուրիշի պետք ունի, գիտեմ, որ ինչ ես, ինչ որ ավելորդ բամը ունիս, կնշանակե, որ ուրիշի պատկանի։ Սիրելիներ, այս է մեր այսօրվա խորհրդածությունը, թո Աստված լսե մեր աղոթքը և գադարե, որ այս մեկ շաբաթ, որ մնաց, որպեսզի գարենանք իսկապես հարության երջանիկ հասնել։